Բարեկամներ, բարի երեկո։ Մենք սկսում ենք Սփյուռքի ճիչը անվանվող մեր հերթական հաղորդումը։ Այսօրվա հաղորդման առաջին ճիչը նվիրվում է մեզ շատ սիրված և հայտնի մի մարդու։ Դա մեր սիրելի հովասապ Սախափանոսյանն է, հայտնի սփյուռքահայ պոետ, բայց նաև մասնագիտությամբ վստահագործ։ Բարի երեկո, պարոն Սախափանոսյան, շատ շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, չմերժեցիք և հյուրընկալվեցիք մեր տաղավարում։ Այսպիսի մի հարց հենց սկզբից, այ հենց զրույցի սկզբից ես ուզում եմ հարցնել, թե ինչպես եք կարողանում համակցել, համադրել, ուրեմն վստահագործի և պոետի ազգանվեր մասնագիտությունները։ Այո, շատ շնորհակալ եմ, շատ ժամանեցի հայրենիք, շատ սիրեցի։ Ես ուզում եի ներողություն հարցնել, թե ինչպես եք կարողանում համագործակցել, համադրել այդ երկու մասնագիտությունները։ Ամենեն համեղ գերագույններն են, Անիկա, ասենք։ Ինչը։ Վստահ է եղբայր, շատ բոլորովին մանավանդ շատ լավ կվաճառվի շաբաթգիրակի օրերը, չոջուխները գուկան, սիրահար զույգերը գարունեն, ասան գիտեք, գցեն պերանը, շատ ասպես… Մի այսպիսի հարց, դուք ավելի շատ պոետ եք, թե վստահագործ։ Գիտեք, ամենեն համեղ գերագույններ են և շատ վաճառվելիք է, Անիկա։ Չէ, ես նկատի ունեմ, դուք հոգով ավելի պոետ եք, թե վստահագործ։ Ահ, հասկացա, ամեն մարդ իր, ամեն պոետ հոգու խորքում վստահչի է, բայց ամեն վստահչի չէ, որ հոգու խորքում պոետ է, որտեղ վստահչին ինքնին արդեն պոետ է։ Վստահը արվեստներում մարմնացումն է, գասկնաս, վստահին երկարը նայեցնի, Անիկա գամչնա, Անիկա գորանա, գպոքրանա, վստահը շատ ավող, շատ հասկանալի մի հազ… Սեզի համար փանաստեղծությունը պիտի գարթամ, փանաստեղծություն կգրեմ ես, գիտեք, Անիկա վերջում երկ կթարնա, փանաստեղծություն տեսակ մը գա, որ ասանք առաջին դարերը գարթացնի ու ահայաց ուրիշ բան մը գստացվի, բոյեդին միտքն ուրիշ է, առաջին դարերին գարթացնի ուրիշ բան կստացվի, փանաստեղծությունը գոչվում է հայ, հայ գիտես ինչ է, հայ, հայություն, գարթամ լսեմ եք, հայ, երեկ դողե, հայա, հայա, հանրոքուտ թու մարդ աշխարին համար, աչկերը գաբույթ, ունքերը գամար, յարճան երբ պիտի թուն սիրես ինձի, լավներ, այո, շատ բոլոր ասկերուն մասին քրած եմ, գիտես, մեկատ էլ գարթամ, ասանք բանաստեղծություն ինքը գոչվում է վրացի, վրացի, գիտես ինչ է, ասանք վստխին մեզ պանմն է, քիչ մը խոշոր, վրացի, բայց ասանք ուղայած գարթասն է, պանմը պիտի չհասկանաս, բոյեդի մտածողությունն է, ադիկա սյուրռեալիզմ գսեմ ես իմոտ, գարթամ ասի վրացի, աբրում ես թուն վերևում, մի հաս գնար պարացի, վերջերս չես երևում, չարաջջի վրացի, լավներ, ասկերուն մասին կակիտես, թոլոր ասկերուն մասին կրած եմ, բայց թուրքերուն մասին կրած չեմ, մինչև մեր հողերը, մեր բատմական բավական հողերը չտան, չվերադարձտեն չի բիտի կրեմ, անանք բիտի պարջ հողոքի ծույց է, Անիկա, պանմը չի հասկցվեր, բայց դագեն իմ աստը գարթամ մեկ անգամ ազսել, մեր համդիսատեսին համար, Հայաստանին համար, հողոքի ծույց է, թուրքերուն ուղղված։ Այո։ Հետ դվեք թուք մեր հողերը, չորանում են մեր գողերը, դվեք վանս և իկ դիրս, որ հանգիստ քաշեմ, շնորհակալը։ Պարոն Սախափանոսյան, մենք լսել ենք, որ դուք երկերել եք գրում, այ ինչ կասեք դրա մասին։ Այո, այո, քարեջուր շատ գսիրեմ, Հայաստանի մեջ խմել եմ, գոտայի կգա։ Ներողություն, ես նկատի ունեմ, որ դուք երկեր եք, լա, ետ կատ պանաստեղծությունը կդանեմ բարոն Վաչեինքովը, բարոն Վաչեն… Երաժիշտ է։ Այո, բարոն Վաչեն քորքագործ է, երաժշտությունը կգրե, Անիկա, մյուզիկը կգրե երգի, շատ շատ քեղեցիկ ասպաս նոտաներ գիտե, 4 նոտային վրա, ասանք խաղեր գուտա, ետ կատիկա կդանենք բարոն Վարդանինքովը, բարոն Վարդանը Սափրիչին աշակերտն է, առանք ինքը առանջմենտ գնե, ետ կնալ կդանենք ադիկա բարոն Վարդկեսինքովը, բարոն Վարդկեսը… բարոն Վարդկեսը կլինիկ ունի, ատամնապույժն է, ստուցիո թրած է, Սիդին ասանք գարաբարը կսարք է, վերջը ետքը Սիդին ասանք շուգա բիդի իչնա, այսինքն օթեն մեջին Սիդին գուկա, շուգա գիչ… Այսինքն ամբողջ սփյուռքով երգում եք, ուրախանում եք… Երգում ենք, բարում ենք, ո զմայլ վեր սիրում եք։
Օվկիանոսի ափին, օվկիանոս, օվկահոս, օվկիանոս, օվկիանոս, Լոս Անջելոս, խաղաղ օվկիանոս, չի գիտեմ։ Լոս Անջելոս գիտեմ, այո, կլենտելին մեջ կապրի։ Ջուրը, ջուրը, ձուկը։ Ինչը։ Ձուկ ոլող է դալիս։ Փող է դալիս։ Բարեգործական է։ Ոչ, փող չէ դալիս, լող, լող։ Չէ դալիս, ինչու՞ չի դալիս, այ ռամգավար է։ Ոչ, ձուկ ոլող է դալիս, ջրի մեջ, ջրի մեջ։ Ա, ձուկը։ Այո։ Է։ Մենք մեր հաղորդումը կշարունակենք գովազդային ընդմիջումից հետո։ Ձերք բերեք Հովհաննես Սախափանոսյանի «Վստահահամ իմ յարը» նոր ցայնաբնակը, «Վստահահամ իմ յարը»։ Հարցրեք Գլենդելի և Հոլիվուդի բոլոր երշիկներու և բանիրներու խանութներում։ Սիրելի բարեկամներ, այդ վերջին CD-ն շատ կրավիչ վերնակիր ունի, իմ «Վստահահամ յարը»։ Շատ աղբոր է։ Իսկ ձեր յարը իսկապես «Վստահահամ» է։ Ոչ թե ձեր յարը, այլ իմ յարը, իմ յարը։ Ահա, ես այդպես էլ ասացի, ձեր յարը։ Գրգներ օրից եղբայր, իմ յարը, իմ «Վստահահամ յարը»։ Լավ, իմ «Վստահահամ յարը»։ Շատ լավ, իմ «Վստահահամ յարը»։ Է։ Ուզենայիք ապրել հայրենիքի մեջ։ Եղբայր, գհասկնամ, ասած, գիտես, հայրենիքը, հայրենիքը ինքը գաղափարմն է, գաղափարմն անիգա, անիգա ասենք գենցաղային բանը չէ։ Այո։ Ասենք ապրելու բանը չէ, հայրենիքը մեռնելուն համար, հայրենիքը ապրելու համար չէ, մեռնեմ հայրենիքիս, հասկանալի է։ Ապրել էժանացնում ենք հայրենիքին գաղափարը։ Այսինքն չեք ուզում ապրել հայրենիքի մեջ։ Մեռնեմ պիտի հայրենիքիս։ Իսկ ապրել։ Մեռնեմ պիտի հայրենիքիս։ Իսկ որևէ կուսակցության անդամ եք, ո՞րն է օրինակ ձեր։ Մենք հայրենիքին, մենք հայրենիքի, մեր գենդրոնը, մեր գենդրոն հայրենիքին ուխտի զավակներն ենք, մեր կուսակցությունը կոչվում է ՁՁՀ, Ձովեն Ձով Հայաստան, գիտես, Հայաստանը մեծ եղել է, Հայաստանը տարբեր տեսակի ձովեր, լիջեր, քեդեր ունեցած է, լողափի նման է, բիչ կսենք, փիչ, գիտես, լոնգ փիչը գա։ Այո, Հայաստանը փիչ է, մենք կոչվում ենք Son of Peach, այսինքն փիչին տղաներն ենք մենք։ Հարցրեք Գլենդելի և Հոլիվուդի բոլոր երշիկներու և բանիրներու խանութներում։ Իսկ որն է ձեր կուսակցության քաղաքական ծրագիրը։ Գույս, եղբա, Ամերիկա գույս չկա, չի եղել։ Չէ, ես գույս չասեցի, ես կուսակցություն ասեցի։ Ես ինչ ասի։ Դուք ուրիշ բան ասացիք։ Իրավ գսեք։ Այո։ Ինչ պիտի ենք։ Հա, կուսակցությունից ենք խոսում, որն է ձեր կուսակցության քաղաքական հենքը, բազիս ծրագիրը։ Մեր քաղաքական, մեր կուսակցության քաղաքական ծրագիրը 3 գետ ունի, ընդամենը 3 շատ բարձ սովորական բանն է, 3 բան։ Ասանք է, առաջինը թուրքերուն մայրը նետել կամ թալել, ադիգա հայացողությանը պիտի նայենք, յետքը մեր հողերը, բադմական հողերը յետ վերցնել, և երրորդը Մասիսարի քաղաքին խորոված մուտել, հեշտ չէ, սովորական բանն է։ Հասկանալի է, Վարոն Սակախաշոյան, ես ցույլ կտակ մի հարստամ ձեզ։ Խնդրեմ, բայց նախորդ պիտի ասեմ ձեզի, որ ես բարեգործական չեմ եղել, փող չեմ գրնարդա, փողին համար գրնանք դիգին Լուիս Սիմոնինկովը երթա, Լուիս նալ, Սիմոն նալ, ձեզի ամեն դեզակի փող գտար։ Հիշում եք, չէ, օվկիանոս, որ ասացինք։ Այո, այո, օշեն, օվկիանոս, այո, ծուկը, Կապիկները խաղում են, բանանները, ադամախնձորը, այդ ցավը տանեմ, ի՞նչ դաշնակցություն կարաս մի բացած։ Մեկ վարքան եղբայր, ինչու՞ կփորած։ Ընկեր Վարդանը դաշնակ չէ, հնչակ գսեմ։ Ընկեր Վարդանը հնչակյաններում ուղեղն է։ Հասկանաս, շատ մեծ քաղաքական սխալներ ցույց դրա այս մարդը։ Քաղաքական հայացքներն ալ սխալ են։ Սխալներն ամենակարևորը, գիտես որն է, ինչ գնե այդ մարդը։ Toyota-ին յուղը գլսնե Honda-ին մեջ։ Եղբայր, տարբեր դեսակի օթոնները մարկա ուրիշ է, գնա օթոն ակսիդան մալ, ակսիդան գիտես ինչ ասել է։ Ոչ, ակսիդան մարտը գելա փողոց, գայձակը կխփե մարտը երգնա փողոցին մեջ, ակսիդան է, շատ բարդ բանն է, գնա բաթայր օթոյով երթասնե։ Այո, փողոցով ասանք օթոյով երթասնեմ, հայաստանցի մը ինշուրանսով գնեդրե անիվներուն դակ, ակսիդան չէ։ Ակսիդան է, օթանավին մեջ հալ ակսիդան գրնալ, օթով գերթասնե, ասան գորթով գերթաս, մեյ մնալ օթանավը գբայթե։ Այ վիհացը ուզում այդ կապակցությամբ ձեզ տալ, որն է Ամերիկայում ավելի կարևորը, կյանքը թե ապահովագրությունը։ Կյանքին ապահովագրությունը։
Հաջողվում է, գիտեք, զրույցը շատ հետաքրքիր է, ես համոզված եմ, որ հեռուստադիտողներին այն շատ դու է գալիս։ Ես կխնդրեի ձեզ, պարոն Սախակաշոյան, եթե դուք որևէ հետաքրքիր դեպք ձեր կյանքից, եթե կարելի է պատմել։ Իմ կյանքեն չէ, բայց պարոն Չակմրչյանին կյանքեն գրնամ պատմել մեկ, թե պարոն Չակմրչյանը պաստրմաջի է, պաստրմակ վաճառ է, անիկա եղբայր մը ունի, պարոն Թոփուս Չարբյանը, թեղադուն ունի, որովհետև ռամգավար է։ Հա, բայց ինչպես է եղբայրը, որ ուրիշ ազգանուն ունի։ Եղբայրը սի որ ռամգավար է։ Հա, ռամգավարը ինչ միևնույն ազգանունը չպետք է ունենա։ Ռամգավարներուն ազգանունը Քանթարմաջյան պիտի, լա կամ Փաստրմաջյան անանգե։ Պարոն Քեբաբջյանը ինքը Փաստրմաջի է։ Այո։ Պարոն Չակմրչյանին հայրն է, քահանա է, եկեղեցին մեջը սիդի վրա ասանք այդ միզամպաժը գնե, այդ ձևավորումը գնե, ասկնաս։ Պարոն Քանթարմաջյանն էլ Փաստրմաջու եղբայրն է։ Հոնդերը սիդի թողել է իդ պարոն Բաչեինկով կլինիկին մեջ գնստե, պարոն Բաչեն կլինիկը ունի։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին եւ մեր ավարտին ես պետք է ցեզի մեկ surprise and some surprise on them that make manifestation ակնկալ, այո, manifestation կրելեմ, շատ էրոտիկ manifestation, այո, երաշտությունը պրոֆեսիոնալ մարդը պիտի գրե, բարոն Հովսեփը, բարոն Հովսեփը ջանջնած կազայդիշերուն մեջ այդ կազալծնողն է, ալենդելին մեջ ան բարոն Հակոբոսին տեղադան աճգողը, Փաստրմաջյանին խանոդին եդեմ։ Հասկացա, հաշտանալի։ Պետք է անիկա երաշցուն, պետք է գրի, ասենք հիմնը պիտի լա, բայց սիրային է քիչ էրոդիկ է, կարդամ լսեք, կոչվում է Քեզ Քովեր Քեմ։ Խնդրեմ, համեցեք, շատ մեծ ուրախությամբ։ Քեզ Քովեմ իմ երկերում, քո ջամփեքով ես քայլեմ, մայրը թալեմ թուրքերուն, թուրքերուն մայրը թալեմ։